Barieco. Ishpesa arten polurë skidenk, ndimuqan ajsë qyqe, kërkina në kam, vera të zvec, farsi, je fnerank, ajsë pa in, parë dhe vazi, karke vijagov, kamac, kamac, hera në me. Jargi, modore është tereve skelinen, një qërë porcer, vërës këse lo amen një shpajc, idenk idenc, norit tagecin. Sa paste, sa jesh që maso, sa polurë arten testumen, testumen, vor voç mi panë që karo gëtën anë. Կառավարությունը ևս մեկ անգամ կարողացավ իրեն պահել եւ վերարտադրվել, այդպես կարելի ասել, քանի որ չեղան ուժեր, որոնք կարողանային իշխանապողության հասնել Հայաստանը, ովքեր էլ գալիս են, վարկաբեկվում են Իշխան Սաղաթելյանի պես պերսոնաժների կողմից եւ մյուս բռնաբարված, ինչպես իրանք են ասում, պերսոնաժների միջոցով։ Ես ընդդիմությունը հենց ինքը չի ուզում փոփոխություն, իշխանություն, այս ընդդիմությունը միայն ձև է թափում, որ նրանք կարող են դառնալ, բայց ինչպես միշտ եկանք, տեսանք, թե ինչ եղավ։ Ամենահասարակ բանը, որ կարող են անել մանդատները վարտրել, նրանք դրան անգամ չեն քնում։ Եվ ինչևէ, պարոնայք եւ տիկնայք, այս պայից սկսած ես ուզում եմ սկսել մի այլ շարժում, եւ ցանկացողներ, ով կզանան միանալ, խնդրեմ միացեք։ Քանի որ մենք տեսնում ենք, որ այս պարագայում երկիրը պաշտպանված է երկու մասի, կա կառավարություն, կա ընդդիմություն, եւ ոչ մի կառուցողական առաջարկներ չկան, ոչ մի ազգային ժողովը վերածվել է մենակ, գնա, չէ՞ պետք մնամ, գնա, չէ՞ պետք մնամ, այս ոչ մի բան չի կատարում Հայաստանի համար լավ։ Ուստի ես որոշել եմ սկսել մի հատ նոր շարժում եւ փորձեմ ծրագրեր, առաջարկներ տալով պետությանը, այսինքն կառավարությանը, փորձեք մեր ժողովրդի սոցիալ-տնտեսական կարգավիճակը բարելավել։ Դες մեր դեմ տնենք խնդիր, որ առաջինը մեր հայինը, մեր բնակիչն է, եւ փորձենք ազգի կարգավիճակը ֆինանսական, բարեհոգեբանական եւ կրթական բարձրացնել։ Սրանում կարող եք դուք բոլորդ միանալ եւ ձեր լեպտան, այդպես ասած, մտցնել։ Եթե դուք ունեք որոշակի առաջարկներ, որոնք պետք է որ առաջ տանենք տան կառավարությանը, հետագայում անդրադառնանք, խոսենք, քննադատենք, то есть հասկանում եք, ինչ ու մասին է խոսքը, то есть առողջ մտածելակերպի, ոչ մի քաղաքական ուժ, ոչ մի քաղաքական ենթատեքստ, ոչ մի բան, միայն տնտեսական, որպեսզի հետագայում, եթե անգամ կառավարությունը փոխվում է, մեր ուժը մնում է իր դիրքորոշմանը, մեր ուժը մնում է իր դիրքորոշմանը միայն տնտեսական աճի, ազգապնակչության, տնտեսական եւ բարոյական կարգավիճակի բարձրացման համար է ծառայելու։ Ես պատրաստ եմ ցանկացածիդ հարցին պատասխանելու։ Եթե կան տնտեսության հետ կապված հարցեր, ես պատրաստ եմ պատասխանելու, տալ իմ լուծումներս այդ հարցին, եւ միևնույն ժամանակ, եթե դուք ունեք տնտեսական խնդիրների լուծման ուղված որևիցե նախագիծ, ես պատրաստ եմ ձեզ հետ քննարկելու եւ միասին առաջ տանելու դա։ Ինչպես նաեւ ստեղծելու բիզնես լոբինգ, այսինքն բիզնեսի լոբինգ, որպեսզի բիզնեսը վախենում է որևիցե նախարարի հետ քննարկել, քանզի որ բիզնեսը կարող է նեղել, то есть բիզնես լոբինգ նաեւ ունենան, որպեսզի Հայաստանը զարգանա։ Իմ սկզբանե նպատակս, իմ երկիրս զարգացնել, իմ երկիրս կառուցել։ Լավ եղեք։ Ժողովուրդ, բարի օր։ Սկան վաղթ ես ինչ մի անգամ իմ պրոբլեմներից չեմ խոսացել։ Ամեն օրս ձեր պրոբլեմներն է, այսինքն ես ավտո չեմ քշի, բայց երբ որ գտեսնեմ դուք ձեր ավտոն գճարտեք, սիրտս կցավա։ Եի մեր երեխեքը ստեղ չեն, բայց երբ որ գտեսնեմ ձեր երեխեքը ցեխի մեջ են, չամուրի մեջ են, հարմար չէ, ես գելնեմ դոր համար քյալա կուտամ, գուզե քիչ, գուզե քաշ գծեք։ Իմ սախկերիմս որ դուք մութ փողոցներ չունենակ, լուսավոր փողոցներ ունենակ, որ նորմալ աբրիկ, մարտավարի աբրիկ։ Ես 5 օր է ձեզի կսեմ, թե իմամ գրանցում եք ես էջի լայվը բացվի, ուչ կարողանակ լայվ մենենք ավելի կչմ հետարքիր բաներ մտածենք, որ սախ տեղը կարդնի։ Ես դժվարի ես չեմ ասկնայց վիդոները լայկել, տարածել, մեկ չմ, որ աժտաշ տվեք, ձեզնից բան չի անցնի։ Դուք էդ աշճան թկած ունիք ձեր անուբերորվա կյանքի վրեն, որսեք տեսնիք, որ մե հոգիմ եմ, մենակ ես եմ, որ ստաբիլ
հստակ ոչ ծախվա, ոչ գերինգա, ոչ վախեցա, կարիվ կուտամ ձեր կյանքի համար, ձեզից մի ադամ բանք խնդրեմ։ Սիտեմ ես ձերեք հազարոքի թմի լայվ բացեք, սկսենք շպվելը, առաջերտալը, զարկանալը, մի պետք ես նաչիտ, որ ես փոխելը մեջը սորով կելիմ, նաչիտ դրա կարիկը կա, ինչ-որ բանըմ կա դրա տակ, ես անիմաստ կայլեր չեմ են է, դու համիս մեծ ես ի 4-5 օրակը խնդրեմ, թե հազարոքի գրանցմեք, դու լավ ամուտ էլ ժողովուրդ, լուրջ կսեմ ամուտ է, եթե չեք ուզե, հավա գրեք չենք ուզե, պրոստը թողնամ էր տամ, թե կեմ թողնամ էր տամ, լուրջ կսեմ, ես արդեն ինքս նադայել եմ էր ես ամեն ինչից, ես նադայել եմ էր, որ ես ձեր տեղը կարիվ կուտամ, դու կենեք անեն, ամենի, անեն, հայերիք էլ, մեղք չեք, մեղ չեք դուք ավտո ճարտելով, մեղ չեք, որ ես երեխեքի վրեն շուն քարծակվի, ես պոսը ծնդիմ գծեր վրեն, լուրս կսեմ։ Այ թուլ եք, նես թարածներով, նես կասկացելի անցյալով պատմություններով, կասկացելի ծնողների պատմությունով եկել եք ըստեղ 250 հոգու անուն տալու արա, այ չուրբաններ։ Դուք ով է, հլը կարտատենամ էտ 250 հոգու անուն, արա, կարտատենամ հլը, 250 դու ասա 250 այ անուն էլ եստա, որ թակնված չեքիսներ են, կակ մինիմում էտի, կակ մինիմում, տո հես ոստիկանության համակարգում էլ, տո ԱԱԾ-ի համակարգում էլ, ձեր ասած ԱԱԾ-ը, ԿԳԲ-ի համակարգում էլ, ասեք ասեմ, թեն ես ճշտով վիզ եք դրել, որ լուստրացիան ժողովուրդանի, ոչ թե դատարանները, արա։ Դու կով եք ստե հարցեր որոշեք, հլե իշխան, հլը կո կենսագրությունը պատմի տենամով ես, դու այ կով գողցող, այ կով գողցող, մի բան են չեմ ասում, արա, ցեղդ հայտիա որպես կով գողցողներ, նես ինչ-որ սկսում ենք կուլտուրական խոսալ, ինչ-որ բարեհամբույր խոսալ, նես հարգանքով, հայրենակից հարգելով, նես դրել եք ձեզ երևակա էլ է կարա, ձեր լեզվով խոսալ կարա, գլուխներդ ասֆալտի տակը կկոխեք, չեք կարելա միացած աշտերդ բարձրացնեք սկի, դու կով եք կարա, ձեր քաղաքական անցյալով հանդերձ այ մուտի լովշիկներ, այդ հավանի տակ ընկած մուտի լովշիկներ, արա, հավանի տակ ընկած երկիր ծախողներ, արա, ես ինչ հասնումը քեզ, արա, անձամ քեզ, դու ես քո բերնով ասե, քանի կռուգով ես գնացել եկել, քանի խոսք ես տարել բերել, դու քո բերնով ես ասել էտի, այ մուտի լոշիկ, բայց կողքիններդ կանգնած հեսա, որ ես եթերը կնայեք դուք ձեր մեջ, այն որ ես ներվայնացած նայում եք, որոշում եք բաման, այն կողքիններդ այդ պային նայող, թո չկարծեն թե իրանց հետ ինչի վերաբերում, ամեն մեկիտ եմ ասում, արա, ամեն հատիկ, հատիկ ամեն մեկիտ եմ ասում, այսօր ձեր լակոտները, բարի բունի մաստով, լակոտները,